Ես որը կտեն, հա, ճանապարհ, բայց կարող ենք այդ ամբողջը դնել ասեմ։ Հա, տեսանք է շատ դեր, այդպես դայնասպետում, համայնքը։ Դա էլի գալու ասես, թե դա։ Դա գալու ասես։ Հիմա սա երևի եւս 7 կիլոմետր էսպես, 1.5 էսենս, դեռ բարձրագույն մեքենա չափածը դուք եք ասած։ Շինությունները դեպես անենք, որ բեռնատարները բացությամբ պատտեն դինա։ Բայց լուծումներ չէլ, ընդհանուր հայել են արտակցով։ Ես կողքի բանցում կարծում եմ, հա։ Հաստատել կամ ցույց գործում ենք հաստատել, որոշապես հաստատում ասկրստեղ բան։ Դա ինչ է, սա ուժեղ ասնելու բան կարի չի։ Հիմա ուսումնասիրում են, բայց ոնց որ լավ ուտի։ Նա վիճայորը լայնացնում ենք, իսկ այդ պետքա ճանապարհին ճիշտ լայնացնենք, որ ոնց որ կարող ենք Դրանից բանկ է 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 դրանից